Սոֆի Դևոյան կրծերը կարճ ժամանակում Instagram-յան տիրույթում հայտնի դարձավ եւ անձնական կյանքի մասին ավելի բաց խոսելով սկսեց ակտիվ լինել։ Իր առօրյան զգալի մասը պարուհին ներկայացնում է իր Instagram-յան էջում, որտեղ երբեմն պատասխանում է հետևորդների հարցերին։ Երեք նա կրկին հարց ու պատասխաններ կազմակերպել հետևորդներից հետ։ Հետևորդներից մեկը հարցրել է. «Եղել է, որ Սոֆին ուշաթափվի»։ Նա պատասխանել է այսպես է. «Միշտ ես պարտադիր ամեն 2-3 ամիսը մեկ ուշաթափվում եմ։ Գրաֆիկիս պատճառով ժամանակ չեմ ունենում սնվելու համար»։ Ու օրվա վերջում, եթե ավելանում եմ գերհոգնածությունն անպայման ուշաթափվում եմ ու սերուն եմ էլի։ Հրապարակման կից գրել է նա, ներկայացնելով նաև նրա մի քանի այլ լուսանկարներ։